Ելի կենդանապաշտպաններ, ես գտնվում եմ Սիսիան քաղաքում, որտեղ իրականացվել է ստերջացման ծրագիր, իրականացրել է ոմն Վերոնիկա Հակոբյան ՍՊ-ի միջոցով եւ համայնքապետարանի հայտարարած տենդերով, բժիշկ Էդվարդ Նազարյան։ Հիմա ես գտնվում եմ իրա ստերջացրած շան մոտ, խնդրեմ, հիմա դուռը բացվում է, շան վրա առկա է թիվ 3217 կլիպսը, շունը արդեն այդ կլիպսով մի անգամ ծննդաբերել է, ձագը իրա հետ է, ձագը ուր է։ Հա, հեն ա ձագը, մի հատ բռնեք, էլի կլիպսը նկարեմ, եւ փորը, եւ տվյալ պահին նորից հղի ա, շուտով ծննդաբերելու ա, խնդրեմ։ Դա վերաբերվում ա բոլոր համայնքներին, կոնկրետ Սիսիանի համայնքապետին, սա ա ձեր աշխատանքի արդյունքը։ Մի հատ բռնի էլի, բռնի, ահա, բեր, փորը մի հատ բերեք նկարենք, բերեք փորը նկարենք։ Սա ձեր աշխատանքի արդյունքն ա, շունը հիմա հղի ա, տվյալ պահին, սա արդեն ձագն ա, ձագը, որը ունեցել ա շունը, եւ հիմա ես ձեզ նկարում եմ տարբերանշանը, որով այս շունը իբր թե 3217 ոմն Էդգար Նազարյանի կողմից ստերջացվել ա, ով որ շահել ա տենդեր Սիսիան համայնքում 25 թվականին եւ անցկացրել ինչ որ գյուղի կեղտոտ խոզանոց գոմում ստերջացման աշխատանքներ, եւ ամենաահավորը այն ա, որ հնարավոր չի, որ նրա հանցակիցը չլինի համայնքապետարանը կամ համայնքապետարանից որևէ մեկը, ով որ կոծկել ա այդ սաղ գումարները, որոնք դուրս են գրվել ստերջացման համար, այսինքն տենդերով փոխանցվել են Էդգար Նազարյանին եւ լափվել են։ Սա դրա հետևանքն ա։ Եւ հիմա երեկ եւս բացվել ա Ծրար Սիսիանի համայնքապետարանում հերթական հայտարարված տենդերի, որով շահել ա հանրաճանաչ Ջաջուռի նորոգում շին ՍՊԸ-ն Սեդրակ Վիրաբյանը։ Եվ ես հիմա այս շան օրինակով նորից համայնքապետին զգուշացնում եմ։ Կնքվեց նորոգում ՍՊ-ի հետ պայմանագիր, ինձանից չփոշմանեք։ Ուզում եք ընդունեք որպես սպառնալիք, ուզում եք ընդունեք որպես ինչ ուզում եք, ուզում եք իմ վրա հաղորդում տվեք, ես ձեզ զգուշացնում եմ։ Եթե դուք համարձակվեցիք կնքեք նորոգում ՍՊ-ի հետ որևէ պայմանագիր, ինձնից չնեղանաք։ Իսկ էս Էդվարդ Նազարյանի եւ ձեր համայնքի լափամանը քրեական գործ ա հարուցված, շները առկա են, տվյալ պահին էս շունն էլ հղի ա, ինձ թվում ա դրա համար դուք արդեն քրեական պատասխանատվության բոլորովդ կենթարկվեք։ Այդքանը։ Հիմա գնում ենք Երազիկենց տուն նկարահանելու այն մի շանը, որին Վեդ Ելենան նորից 3710 համարի կլիպսով ընդունել ա եւ տեսել ա, որ ձվարանները եւ արգանդը տեղում են։